Ժողովրդական կողմը առևանգել է ձերբակալել է Ռուբեն Վարդանյանին, ով հակառակ ուղղությամբ անցնում էր դեպի Հայաստան, որոշակի զուգահեռներ արդեն հասցրել են, անցկացրել հատկապես սոցիալական ցանցերում երեկվա Սամվել Բաբայանի հայտարարություններով այսօրվա ձերբակալությամբ։ Դուք նմանություններ տեսնում եք։ Զուգահեռը մեկն է եւ իրականությունն է մեկը։ Այն մարդիկ, բոլոր հայերը, որոնք պայքարում են հայկական պետականությունների համար, թշնամի են Ալիևին, Էրդողանին ու Նիկոլին։ Տրամաբանությունը մեկն է, ավելի ճիշտ բանաձևը։ Շահում է Նիկոլը, շահում է Ալիևը, շահում է Էրդողանը, շահում է Նիկոլը, այս բանաձևով են իրենք առաջնորդվում եւ դուժում է, քայքայվում ու կործանվում է հայկական պետականությունը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Եթե որևէ մեկը մտածում է, որ այս ճակատագրին ադրբեջանցին ու թուրքը չեն արժանացնի որևէ այլ հայի, սխալվում են, իրենք մեզ բոլորիս համար պատրաստել են եւ ցանկանում են միայն մեկ ճակատագիր՝ Բաքվի բանտերում տանջամահ լինել եւ ուղղակի կամ սովամահ պիտի արվենք կամ պիտի այդ ջարդերից իրենց դուժենք։ Իրենք մեզ համար այլ ճակատագիր չեն նախատեսել։ Իսկ այն, որ Սամվել Բաբայանը առոք-փառոք հասել է Երևան ու Հմեկի տաղավարում բարբաջում է, դա էլ խոսում է նրա մասին, որ ինքը Նիկոլի կողմից ստացել է հնարավոր բոլոր երաշխիքները, որպեսզի թուրքերի հետ հատուկ կապ ունեն, չէ՞, ասում են, իրանց ՊՆ-ն ուներ հատուկ կապ, մեկ էլ Նիկոլա Ալիևի հետ, այդ հատուկ կապով զանգել ասել են Սամուն մեզնից է թողեք, ինքեն հայերի պետականությունը կորցանողների շարքի նա պատկան թողեք թողա։ Ասել էր, որ իրեն չեն ստուգել կամ չեն ճանաչել, երբ որ ինքը անցել էր ու նաև նորից զուգահեռներ պետք է անցկացնի, ինքը ինչպես ստացվեց, որ իր վարորդին, հա, ձերբակալեցին, հիմա դատել են, իսկ իրեն պարզապես չեն ճանաչել։ Ուրեմն Սամվել Բաբայանի թուրքան Նիկոլական հեքիաթներին թող հիմա Նիկոլական ֆեյքերը գնահատականներ տան կամ տենց փառաբանեն, իրավական քննության ժամանակ, երբ որ հայկական պետականությունը կվերականգնվի, ես ինչքան հասկացա, ինքը երեք իր հարցազրույցի մեծ մասը նվիրել է դատա իրավական համակարգի, այո, եւ իրավական քննությանը։ Ես իրեն մաղթում եմ այդ իրավական քննությունը, ու եթե թույլ կտակ, մի քիչ շատ բարձր չի հնչի, նաեւ խոստանամ, որ Հայաստանի իրավական համակարգի վերականգնումից հետո ինքը այդ իրավական քննության ու դատական համակարգին մոտիկից կծանոթանա։ Հնչեցրած մեղադրանքներին որքանով է, հա, ընդունելի հանրապետականների համար, որտեղ հնչեցվեց անուններ, այդ թվում նաեւ ձեր կուսակցության ղեկավարի Սերժ Սարգսյանի։ Ես կզարմանայի, որ Սամվել Բաբայանի, Նիկոլի առաջ տարբեր ձևի պոզաներով կզած ինչ-որ մեկը կարողանար Հայաստանի եւ Արցախը պահած հերոսների հանդեպ այլ նախադասություններ ասել։ Ես իրոք կզարմանայի մարդուն, որին տարել են Հ1, որպեսի Նիկոլի ու Էրատոյի գրած տեքստերը բարբաջի, դա էլ պետք է աներ։ Երևի ազատության գիննա դա, երևի չնստելու գիննա դա, երևի Դավիթ Տոնոյան չդառնալու գիննա դա, ինքը կիմանա։ Սրան զուգահեռ իրականությունում շարունակում են Արցախից բռնի տեղահանվել մեր հայրենակիցները, սակայն հարթակը, որը պայքարում էր հանուն արցախահայության եւ Հայաստանի անվտանգության դատարկ է մի քանի օր կամ 1 օր Երևանից ինչ սпасել հետագայում։ Մենք հիմա ականատես ենք լինում գաղթի, այդ արցախահայության համար այդ Նիկոլն ու Ալիևը կազմակերպել են գաղթի ճանապարհ 21-րդ դարում։ Սոված առանց անհրաժեշտ նվազագույն կենցաղային պայմանների, իսկ արդեն իսկ հայտնի դարձած տեղեկությունների համաձայն, նույնիսկ հայկական անցագետը, որը տեղադրված է Գորիսում, շատ ավելի մեծ խնդիրներ ու խոչընդոտներ է ստեղծում մեր հայրենակիցների համար, քան իրենք մինչև այդ անցել են։ Սա այն Նիկոլական իրականությունն է, որի մեջ մենք ապրում ենք։ Ես հարթակի մասին մեկնաբանություններ չեմ անելու, մենակ մի բան եմ ուզում ասել։ Հազարավոր են այն մարդիկ, ովքեր պատրաստ են մինչև վերջ գնալ փրկելու հայկական իրականությունը, որը որ մնացել է, այն փշրանքների վրա կառուցելու պետականություն, որը ի վիճակի կլինի պաշտպանելու Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, ի վիճակի կլինի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետևից գնալու եւ Բաքվի բանտերից հետ բերելու այդ մարդկանց, ի վիճակի կլինի զբաղվելու Արցախի հայության գոնե նվազագույն անհրաժեշտ կարիքների բավարարմամբ, ոչ թե այս ամեն ինչի մեջ։ Ինձ թվում է Նիկոլը հենց այս պահին դրած հաշվում է այն փողերը, որոնք դրսից պիտի գան ու որը ինքը պիտի էլի իր այնտեղ Տիգրանների, Ավինյան, ովքեր կան, Սուրեն Պապիկյանների հետ պիտի էլի բաժանեն իրար մեջ ու այդ կոռուպցիայով կարողանան այդ փողերն էլ լափել, ոնց որ
անում էին 44 օրյա պատերազմի ընթացքում զրահաբաժկոնների անվան տակ, էլ չգիտեմ ինչ հազար ու մի օգնությունների անվան տակ, համահայկական հիմնադրամի փողերը մսխելով, որ տենց էլ չիմացանք, թե ուր են այդ գումարները։ Այս նույն բանով են զբաղված, իրենց ուրիշ ոչինչ չի հետաքրքրում, ոչ Արցախահայության ճակատագիրը, ոչ էլ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության պահպանությունը։ Տիկին քչան նշմեք հազարավորները կան, բայց հազարավորներից շատերին թիրախավորում են, մենք գիտենք, որ ձերբակալություններ, կալանավորումներ են լինում նույնիսկ գիշերային ռեժիմներով այս օրերին, նաև Արմեն Աշոտյանն է դեռևս կալանավայրում անազատության մեջ, ինչ սպասել կոնկրետ այսօրվա դատականից։ Ճիշտ է, վերջի 2-3 օրերի ընթացքում տասնյակներով ավելացել են քաղաքական բանտարկությունները, մի հատ շատ պարզ զուգահեռ եմ ուզում անցկացնել։ Նիկոլը շատ լավ գիտի, որ մարդիկ էլ չեն վախենում ձերբակալվելուց, 3 ժամ, չգիտեմ, 6 ժամ անցկացնել ձերբակալվածների պահպանվարյուն ոստիկանության բաժիններում։ Դրա համար ինքը որոշել է պատիժ նախատեսել մարդկանց համար, ովքեր հայրենիքի համար ուզում են պայքարել, մասնավորապես 2-ից 3 ամիս, չգիտեմ, 6 ամիս, ինչքան որ իր տականկությունն ու նենգությունը իրեն ծառայող դատավորների բավարարումը այդ մարդկանց տանի կալանքի։ Իհարկե այս մարդիկ քաղաքական բանտարկյալներ են, որովհետև որևէ մեկի հետ կապված չկա անգամ նվազագույն շեմը հաղթահարած կամ հիմնավոր կասկածի շեմը հաղթահարած ինչ որ մի ապացույց, որը թույլ կտա ասել, որ այս մարդիկ իրականացրել հակաօրինական գործողություններ, գտել են ինչ որ մի հատ ինչ-որ մի գույնի կամ սև կամ կարմիր գույնի գլխարկ հագնող Նիկոլի մի կենթանու, այդ կենթանին ցուցմունքա տվել, տարել են այդ կենթանուց ոչնչով չտարբերվող ինչ-որ մի դատավոր կոչվածի մոտ, որոնք այս օրերին շատ խիստ պատահականությամբ համընկել են, ընդամենը մի 2-3-ին ամակագրվել այդ ամբողջ գործերը, ու իրանք ստացել են համանման որոշումներ, իրարից ոչնչով չտարբերվող որոշումներ։ Արմեն Աշոտյանի հետ կապած, Արմեն Աշոտյանը հաստատված քաղաքական բանտարկյալ է, եւ դրա մասին գիտի ոչ միայն մեր հասարակությունը, այլ միջազգային կառույցները, մասնավորապես Եվրոպայի ժողովրդական կուսակցությունն էլ դրա մասին հայտարարություն է տարածել, ավելին դեռ 1 ամիս առաջ ասել էր, որ անհապաղ ազատ պիտի արձակվի, որտեղ ակնհայտ է, որ Արմեն Աշոտյանը ուղղակի քաղաքական պատանդ է, Նիկոլի վախերի պատանդն է։ Սպասելիքը մեր իհարկե մեկն է, որ այս ապօրինությունները ինչ որ պահի կընդհատվեն, բայց նույնիսկ եթե այդ ապօրինություններն այսօր ընդհատվեն, դա չի նշանակում, որ ապօրինությունների համար պատասխանատվություն ինչ որտեղ մոռացվելու է։ Արմեն Աշոտյանի կալանքը 30-ից ավել մեր քաղաքացիների կալանավորում այս օրերին, խոսում է նրա մասին, որ այս իշխանությունը պատրաստ է ամեն ինչի սեփական աթոռը պահելու համար, փորձում է ամեն ձև պաջիջ գործողություն, ամենավերջին խափանման միջոցների, ամենածանր խափանման միջոցների ների նշանակում, այնպես անել, որպեսզի մեր քաղաքացիները չխոսեն։ Այդպիսի քաղաքացիներից է նաև Նարեկ Մալյանը, ով հիմա անազատության մեջ է ելի 2 ամիս։ Նիկոլը խոսում է ժողովրդավարության բաստիոնների, ազատ խոսքի մասին, հիմա ով իր անունը հիշատակում է ցանկացած ֆորմատով, բացի օժնելուց իրեն, ուրեմն դա արդեն քրեական հանցագործությունն է, պետքա գնա ու նստի։ Վախը մեծ է իր ներողություն, վախը մեծ է իր, ուզում եմ շատ հակիրճ ամփոփելով ուղակի ասել, ինչքան ինքը շատ մնաց է աթորին, իր բռնազավթած աթորն, այնքան իր վախերը մեծանալու են, եւ իր գնալու ճանապարհ իր համար շատ ավելի դաժանալինելու։ Տիկին Մկրտչյան, ասացիք հարթակը չենք մեկնաբանում, բայց ազգային կոմիտեի անդամ է նաեւ Հայկ Մամիջանյանը, ձեր կուսակիցն է, որ եկավ ասեց հանրահավաքները դադարեցնելու են, ձեր մոտ հարց չառաջացավ, ինչու՞, այն պատճառաբանությունը, որով դադարեցվում է, հետաձգվում է, ձեզ համար որքանով է ընդունելի։ Այո, պարոն Մամիջանյանը կոմիտեի անդամ է, պարոն Մամիջանյանը ինձ հետ եւ հազարավոր քաղաքացիների հետ առավոտյան ժամը 7-ից մասնակցել է բոլոր ակցիաներին, մաքսիմալ արել է այնպես, որպիսի ապօրինությունները գոնե ինչ որ չափով ոստիկանության կողմից ինքը կարողանա զսպել, բիրտ ուժի իր առումը կարողանա զսպել, ինչքանով որ կարողացել է։ Պարոն Մամիջանը չի եկել եւ ինձ չի ասել, որ հավաքները դադարեցվում են, խոսքը միայն երեկվա հանրահավաքի մասին է, որի պատճառաբանությունը ազգային կոմիտեի էջում պաշտոնական տեղադրված է, ես էլ եմ ծանոթացել դրան այնպես, ինչպես ծանոթացել եք դուք։ Ես ուզում եմ ընդամենը մի բան ասել, որ շատ են մարդիկ, ովքեր պատրաստ են գնալ մինչև վերջ եւ պայքարել նրա համար, որպեսզի մեր հայրենիքի գոնե այս հատվածը պահպանվի։ Մենք շարունակելու ենք այդ պայքարը, ես կարծում դուք ձեր գնահատականը արդեն կտակ, համ ազգային ժողովում մեր լինել չլինելու եւ այնտեղ մեր գոյությունը ինչ որ կարգով հիմնավորելու, եւ փողոցում մեր վարկագիծն է ձեր աչքի առաջ, որտեղ դուք ազատ եք իրոք օբյեկտիվ գնահատականը տալու այդ ամենին։ Շնորհակալ եմ։